Արեքնազ Մանուկյանը ասում է պետքա անցնել սուտը այն ֆոնին, որ քիչ առաջ ես հայց եմ ներկայացրել իր դեմ սուտ խոսալու հետ կապված, և Տիկին Մանուկյանը, որը որ վերջին 3 ամսվա ընթացքում 4 նախադասություն տարբեր տեղերում տեքստի դնելով 4 ամիսա կարդում է ասֆալտը, Հունաստանը, բուկմեկերական գրասենյակը, միսը չեմ հիշում, մի օր կպատմեմ ձեր ղեկավարի նույն հունական կղզում պատմությունները, ուղղակի չեմ ուզում շատ անձնական դաշտ մտնեմ, այնց հետաքրքիր բաները իմ պատմում, ուղղակի չեմ իջնի այդ մակարդակին, և դուք դատարանում պատասխան կտաք, և դատարանը վստահեմ ձեզ կպարտավորեցնի գալ ստեղ այդ նույն թղթով երևի, թե ուղղակի տեքստի տեղերը կփոխեք և ներողություն կխնդրեք, տեղում քիչ խոսացեք, դուք դրա իրավունքը չունեք, հարգելի պատգամավորին։ Ուրեմն, ինչ վերաբերում է վիրավորանքներին, այո, առաջ հետաքրքիր բաներ կատարում, երբ որ դահլիճում նստած էին քրեական հեղինակություններ Հայաստանի Հանրապետությունում, երբ որ ինչ-որ մեկը Սերժ Սարգսյանի հետ կապված բան էր ասում, գնում էին պաձեզդում, ապտակում էին, հետո ստե դահլիճում ասում էին, դե լավ, հլը մենք ասենք էտի ոչինչ, բայց դու ինչ իրավունք ունես, դու կուլտուրական մարդ ես, տենց բաներ ես անում, հիմա տենց բաներ իհարկե չկա։ Մեզ մեղադրում են, ասում են, մենք իբր ատելության խոսք ենք ասել, լավ, բա մենք երբ որ ընդդիմություն էինք, ինչի Սերժ Սարգսյանի ընտանիքի անդամների անունները չգիտեինք ու չէինք ասում, լավ, ինչի մենք մականունավոր պատգամավորներին մականունով հրապարակային չէինք դիմում, ուղղակի հեղափոխությունից հետո այն գաղջը, որը որ կար, որոշեց այդ լուսավոր բանը, որը Հայաստանի Հանրապետության մեջ տեղի ունեցավ, իր գաղջով լցնի, իր ատելությամբ լցնի, մատի, եսպես ասած, փաթաթան վերցնելով ինչ որ քաղաքացիների կողմից խիստ բացասական դեպքը, որի հետ հաճախոսվում են այդ դագաղներ, լենթեր և այլը, որը ես անձամբ այդ օրը քննադատել եմ բարձրաձայն, տենց մատի արդարացում որպես վերցնելով սկսեցին ատելություն, հա, սկսեցին իրար այդ լրատվամիջոցներ գնել և բանանել, այդ ատելությունը տարածել։ Դահլիճում նստած ասում են եկեք դատապարտենք, այդ տենց բան չի։ Գևան Մանուկյանը սերրական բնույթի հայհոյանքներ ա գրում Facebook-ում երկարատև ժամանակ։ Ագնես Ախամոյանը մտնում ա իմ և մնացած մարդկանց նկարների տակ վիրավորանքներ ա գրում։ Լուրջ դուք եկել եք ստեղ վիրավորանքից եք խոսում և ասում եք, որ տենց բան չի, մենք բան չէինք արել, մեզ հենց են ստեղը ասեցին, չասեմ ինչ։ Ուրեմն ակնհայտ է, որ երկակի այդ խնդիրը կա։ Եթե դուք էլ եք դրա մասին խոսում, մենք էլ ենք դրա մասին խոսում, երկակի կա։ Ինչ ազգային ժողովը կա, ամբողջ մեր կռիվների պատճառը քողարկված վիրավորանքն է։ Պարոն Վարդանյան, եթե ձեզ թվում է, որ ձեր գեղարվեստական ձևակերպ, դուք ինձ մի ասեք, ես ինչ ձևով խոսեմ, հարգելիս, այդ ժամանակ անցել է, որ դուք կարող եք ինչ-որ մեկին մի բան ասեք, եվ եթե ձեզ թվում է, որ դուք կարող եք գեղարվեստական ձևակերպումով քողարկված վիրավորանքներ հնչեցնել, և դրա պատասխանը չի լինելու, դուք շատ սխալվում եք, այդ բանը պետք է դադարեցվի, և դուք փաստեցիք, որ դրա անհրաժեշտությունը կա, շնորհակալություն, որ դուք ապացուցեցիք հակառակը։ Չեմ տա, ճշմարտության համար չեն տալիս։ Շնորհակալություն, հաջորդ ելույթը Արուսակ Ջուլհակյան, համեցեք Տիկին Ջուլհակյան։